Թելավիվում թուրքական դեսպանատան դիմաց հայերի փոքրատիվ մի խումբ ցույց էր կազմակերպել, իսկ մարդկանց գերակշիռ մասն այսօր առավոտյան երկրի տարբեր շրջաններից շտապում էին Երուսաղեմ։ Կենտրոնից Յաֆոյի հայերն ու Պետախտիկվայի նահերի միության անդամները միանալով հյուսիսի ժամանած հայֆայահայերի խմբին առավոտյան մասնակցեցին երուսաղեմյան միջոցառումներին։ Նախ Սրբոց Հակոբյանց մայրավանքում հոգեհանգստյան արարողություն տեղի ունեցավ, իսկ այնուհետև ավանդական կուսակցությունների հայկական կազմակերպությունների ներկայացուցիչները ժառանգավորած Վարժանի պակում տեղադրված խաչքարերի մոտ պսակներ դրեցին, որից հետո հոգեհանգստյան կարգ մատուցվեց Երուսաղեմի հայ հոգևորականների կողմը։ Որից հետո հայերը մեկնեցին դեպի թուրքական դեսպանատուն։ Մոտ 400 հայր հավաքվել թուրքական հյուպատոսարանի դիմաց։ Հայրը բազմաթիվ պաստառներ էին բերել եբրայերեն, անգլերեն լեզուներով։ Մենք չենք կարող ներել թուրք մսագործներին, հայրը արտարություն են պահանջում, հրեա ժողովուրդը մեր հետ է, իսկ ուր է կառավարությունը, խորագրերով կար նաև սպանված Գուրգեն Մարգարյանի նկարները։ Եղավ ընդամենը մեկ ելույթ։ Դաշնակցական Սերո Սահակյան իր խոսքում, բացի մեր պահանջատիրության խնդրից, նշեց, թե իր համար այսօր իսկական տոնախմբ Ինձ համար դորախնդություն է, դորախնդություն է ինչու, որովհետև մենք այսօր անգամ ևս փաստեցին թուրքի ասված ռեգաբետության, որ մենք կենք և մենք պիտի մնանք։ Այնուհետև ցույցի ավարտից հետո հայերը թափորով շարժվեցին դեպի հին քաղաք, իսկ երեկոյան Հոմենտմենի ակումբում կցուցադրվի շվեդահայ կինոռեժիսոր Սյուզան Խարդալյանի «Իմ տատիկի տաճվածքները» խորագրով փաստավավերագրական ֆիլմը։